Արդեն տեղեկացրել ենք, որ այսօր առավոտյան Երևանում 48 տարեկան հասակում մահացել է հայտնի լրագրող, հեռուստամեկնաբան, սցենարիստ Գայանե Փայտյանը։ Երևանի քաղաքապետարանի լրատվության վարչության պետ Լևոն Սարտարյանը իր էջում գրել է. «Գայուս ջան, ընկերս, քույրս, լավ ես ոնց հարեցիր, Փայտյան աղջիկ. 99-ի հոկտեմբերի 27-ին մազով փրկվեցիր, որ հետո էլի հոկտեմբերի 27-ին գնաս, լույս դառնաս, Գայ ջան»։ Լրագրող Ոսկան Սարգսյանն էլ գրել է. Կյանքից անժամանակ հեռացել է հայտնի լրագրող Գայանե Փայտյանը։ Նա արմատներով Տավուշի մարզի Նորաշեն գյուղից էր։ «Անձապ ճանաչել եմ, առիթներ ունեցել նրա հետ շփվելու. Խորապես վշտացած եմ, ցավակցում եմ հարազատներին»։ Լրագրող Հրաչ Մկրտչյանն էլ գրել է. «Երեկ տեղեկացա, որ Գայանե Փայտյանը բարդ վիրահատության է ենթարկվել. Ամբողջ օրը աղոթեցինք, բայց ավաղ, լույսերի մեջ լինե, սիրելի Գայանե ջան»։ Ելակետ լրատվական գործակալության գլխավոր խմբագիր Անուր Զորաբյանն էլ գրել է. «Իմ ուսուցիչը, իմ հաջողություններով ուրախացող է, իմ Գայանե Փայտյանը գնաց»։ Լրագրող Մարգարիտ Սարգսյանը գրել է. «Փայտս, Գայանս, Գայ ջանս, զննգուն ծիծաղը տանկաշներումս պիտի անցյալով գրեմ քո մասին. Ամբողջ կյանքդ կռիվ ու պայքար էր, ամենտեղ հաղթեցիր, էս մեկն էս ինչ դավադիր էր. Քո ամեն մի հաղթած կռվից հետո, երբ խոսում էինք, խաղաղվում էի. Բժշկական քո բոլոր ախտորոշումները կարծես չքանում էին կյանքն ու ապրելը սիրելու քո կամքի առաջ. Կյանքիդ ամենամեծ առաքինությունը երկու լույս ծակուկներդ եղան. Գիտես, մեր համքարությունը հերքում չի սիրում. Էս բոթին միաձայն բոլորս էինք հրաշքի պես հերքմա սպասում. Գայ ջան, խաղաղություն քեզ»։